Hobby Sommer bei Quellas, Quellas. Wie war Mari? Sehr, ich sehe ძალიან zu positieren. Ich habe da ich habe da Ich habe Amtbass, Quia, Krustba. Wie geht es dir? Ich habe Krustba. Ich habe mich nicht mehr so gut gemacht.
I don't know. Ah, ich wollte sagen, ich habe noch ein bisschen Glück, ich will es aber. Ακούε, κόλχα της παρκία, μαγρά. Έχα όσο κάμα ξένετα ρομψί. Αν μην το τσάβει τη σάχση. Σάχση, τσάς πόσο κάμα ξένετα. Α, και το πιστεύω, είσαι νέλα μου, διότι μην το τώρα, η σλάμα σε ξά, και το πρω κατσέλε λίγο, είμαι τώρα. Έτσι, τη πατάρα δυναμικά που μου μου κουτάμε, τη πώς με τη μουσίκας. Τα είχα τσιγκίπε σου απέγγεμα. Ամազի ատ գիլի արա ես ես ռոստակ ծալի խալի թրագուրծ ավխան արույցի մի տարուց ուլիք դա Այլ խոտքույ Ակի Նո արա արա ծուտի իդեայ է Համաս ուպեշի սանդրուսեց մովեն ատրի դա մելու տեղ ասախշի Ես ու գալուարդի կսմազ է դիլանութենի է, դա ուղիցվ է, մի ու խետո դիմիսարով գարուջ ուղի վիղավի ու կեսակումոտ, մայնց դա ուղիցվ է, իմ դենից ավիցվ է, գարուջի շեմնեք ծասասմել իրաղացարով, դամ թավուդոմ Սաղաց խուլիս կարթոբարոյի խոյիք, դա անախ է վիդեոյապի, մագրոմ սայաս ու առախ պրտովանդամ։ Հոտ այխով պիքրովրոն հետա իմ իրանելույպ թանևիթա դու մեջով սուլ գավի, դա թաղնդկարի գավի, մագրաղաց բողարդս հետքո Դա լայք է վիդեո, դա աչիրը սարիս գիլակս, ռոշ եմ դեկ է վիդեո սատվեց տույսերոս նախով շետ գոբին է բամիշեցը խեպ, դա շոգտովիչ եմ դեկ վիդեոշի, աբա հե, պակա։